հասկանում են, բայց ամենակարևորը լրագրողներն են, որտեղ լրագրողները ամեն մարզաձևից տեղյակ են։ Այս իրանց դժվարությունները, թե դալիշները, լուսումս, դրա համար լրագրողները ամենալավ տեղեկացված են։ Թե գլխավոր մարզիչները մասնակիցները ցակացած դեպքում էլի լավ, բայց SMS-ը ոչ, իմ կարծիքով։ Այստեղ կարծիքներ հնչեցին, որ գլխավոր մարզիչները եւ առհասարակ մարզիչների ընտրությունը այնքան էլ ճիշտ չէ, որովհետեւ կարող է ընտրել սեփական մարզաձևից, այսինքն սեփական ստանին։ Շատ ճիշտ է ասում։ Անձամբ ես մարզավարության գլխավոր մարզիչն իմ 3 մարզիկին ընտրում եմ, որին։ Բայց որ ընեն լրագրողը նորից է ասում, ոնց որ առաջ էր, ավելի ճիշտ է կնի, որ եկեւտեւ ցանկացած լրագրող այնքան լավ տեղեկացված է ամեն մարզաձևից։ Դրա համար ճիշտ է դու պատկերացնում, որ բոլորը ընդունում են։ Բայց համապատասխան SMS ու մասնագետներ դե տարբերությունն է ցած։